որոշեցիք, որ պիտի դուք էլ լինեք իմ քայլադաշինքի ցուցակում, ինչպես համոզեցին ձեզ։ Շատ երևի իմ դեպքը ամենա պարզն էր։ Ես երևի հայտնի եմ իմ հարցազրույցներով, որոնք երևի ես ինձ հայտնի եմ Նիկոլ Փաշինյանի տեսակետը, իրենց քաղաքական թիմի, ես ունեմ աշխատանք, ընդ որում միջազգային նաև, ինձ առաջարկեցին, ես մեկ օր, այդպես, ոչ թե մտածելուց, այլ նաև ունեմ որոշ պարտավորություններ, պետք է նայի, կարող եմ արդյոք այդ ժամանակաշրջանում իմ պարտավորությունները այդպես վերաբաշխեմ և համաձայնվեցի։ Ես հեշեի իմ անդամությունը դադարեցրել եմ մոտ 7-8 ամիս առաջ։ Դա կապված էր և գործի բերումով և Հայաստանի վարչության աշխատանքներին, ֆիզիկապես անհնարին, այդպես մասնակց անհնության պատճառով։ Մի խոսքով, այստեղ ամեն ինչ պարզ է, հա։ Ես գիտեմ դուք ինչ եք ասում, այսինքն ինձ արդեն հարցրել են, դուք քննություն տվել եք եւ ոչ։ Գիտեք, իհարկե ոչ, բայց նայեք, ես ուզում եմ ընդհանուր ասեմ, հա, այդ հարցը, ինչպես պետք է մարդիկ լինեն ցուցակում։ Ցավոք, մեզ մոտ քաղաքական կուսակցությունների կառուցումը, հա, այդպես կուսակցությունը դադարեցվել է։ Երկար ժամանակ դա անհնար էր, հատկապես ընդդիմադիր դաշտում։ Հիմա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ձևավորվում է, արդեն այնտեղ կա քաղաքական թիմ, և այդ քաղաքական թիմը ինքը պետք է որոշի ում հետ միասին կամ ինչպես և որ ինչ ձևով պետք է իրականացնեն այս գործը։ Դա այդպես չէ, որ CV-ով պետք է մեկը ներկայանա, դե առայժմ անդամ չեմ։